պատգամավոր է, այնուհետև որոշումս կկայացնեմ։ Անձնամխությունից որ զրկվի, էլի պատգամավոր չի մնա, եթե Ձեզ ասվել է, որ պետք է դուք քվեարկելուց նկարեք, որպեսզի տեսնեն ովքեր են։ Ոչ, ոչ։ Պատվեր չկա, պետք է բոլորդ Ոչ, ոչ, հարգելիս, ոչ, նման Հիմա տեսեք, Հովիկ Աղազարյանը մեղադրվում է, հա, հեսա, հա, Յուրաքանչյուր պատգամավոր պարտավոր է իր խղճի, իր մտքի, իր համաձայնության ներքո նոր Հնարավոր է, որ բոլորը ձեր խղճի ներքո կողմ քվեարկեք եւ որևէ մեկը չհամարձակվի։ Ես չեմ կարող ոչ մեկի, ես չեմ կարող ասել ոչ մեկի տեղը, թե ով ինչ կանի։ Ես իմ խղճի համաձայն կքվեարկեմ, այսքան։ Հիմա Հովիկ Աղազարյանը մեղադրվում է կաշառք, հա, վերցնելու մեջ։ Լսեք, ես, մենք ընդհանրապես, ես չեմ խառնվում քննչական այդ հարցերին եւ այլն մեղադրանքին։ Ես ուղղակի պետք է համոզված լինեմ, որ այսպես ասած դատախազությունը ճիշտ է, փաստերով համոզում է մեզ, որ անհրաժեշտ է զրկել անձեռնմխելուց, նոր Եվ վերջին հարցը, տեսեք, իրավապահ համակարգը իր մահակը օգտագործում է այն ժամանակ, երբ որ ըստ էության տվյալ անձը այլևս չի հարում ՔՊԱ-ականին եւ իշխանությանը, որովհետեւ այս քրեական գործը մեկ տարուց ավել արդեն կար եւ գլխավոր դատախազը եկավ ազգային ժողով այն ժամանակ, երբ որ Հովիկ Աղազարյանն այլևս ՔՊԱ-ական չի։ Սա ըստ էության կարա լինի նախադեպ այն առումով, որ սպառնում է ձեզանից յուրաքանչյուրը, երբ որ դուք ՔՊԱ-ական չլինեք, ձեր անձնապես ձեզ չեմ ասում, նկատի ՔՊԱ-ականների յուրաքանչյուրի վրա կարան բերել քրեական գործեր հարուցեն, այսինքն ՔՊԱ-ականը լինելը դառնում է այս պահին պաշտպանիչ օղակ։ Կներեք, ես բացարձակ համաձայն չեմ ձեր արտահայտած մտքերի հետ։ Ինչ մի տարի առաջ չէր գալիս դատախազը, զբաղված էր։ Բացատրեց, ուշադիր լսեք, կներեք, կներեք։ Դեռ չեմ կողմնորոշվել։ Դեռ չի համոզել։ Համոզել է, փաստարկները ճիշտ էին, բայց ես թե հիմա ինչպես կքվեարկեմ, կողմնորոշվեմ, կասեք։ Շնորհակալություն։